Ղարաբաղ կարպետ ընկերությունը աշխատանքի է ընդունում աշխատել ցանկացողներին, այդ թվում նաև լսողության հետ խնդիրներ ունեցողներին։ Այս պահին այստեղ աշխատում է լսողության խնդիր ունեցող երկուկին։ Լիլիթ Հակոբյանը 6 տարի է աշխատում է։ Երևանում ուսանելու տարիներին սովորել է նաև գորգագործություն, ինչը նրան օգնել է առանց դժվարության աշխատանքի անցնել արտադրամասում և կարճ ժամանակում հմտանալ։ Սովորելու ժամանակ գործում էինք առանց սխեմայի, ինչը դժվար էր։ Հիմա դրանց միջոցով գործելն ավելի դյուրին է ստացվում։ 3-4 ամիս է պահանջվում գորգ ավարտին հասցնելու համար, ինձ շատ է դուր գալիս այս աշխատանքը։ Գեղեցիկ սերի երկու ներկայացուցիչը աշխատում են նույն շենքում տեղակայված կարի արտադրամասում։ Գայանե Գևորքյանն արդեն 3.5 տարի է, ինչ կարի անում, և շատ գոհ է թե շրջապատից, թե աշխատանքից։ Շփվելու հետ կապված ոչ մի խնդիր չունեմ, ինձ շատ լավ են վերաբերվում։ Ինձ օգնել է նաև սովորելու տարիներին կարուձևի խմբակ հաճախելը։ Շատ կարևոր է, որպեսզի բարձրացվի մարդկանց տեղեկացվածության մակարդակը և իմանան հատկապես գյուղերում, որ այստեղ աշխատանք կա և կարող են դիմել։ Ստեփանակերտի արհեստագործական ուսումնարանի դերն այսօր էլ մնում է շատ կարևոր օղակ միջին մասնագիտական կրթության համակարգում։ Խուլու համար երեխաներից շատերն էլ հաճախում են այստեղ։ Տղաները նախընտրում են փայտի հետ աշխատանքը, իսկ աղջիկները փորձում են տիրապետել վարսահարդարական խոհարարական հմտություններին։ Մարիամ Բաղարյանը նրանցից մեկն է, սիրով է հաճախում պարապմունքներին և ուզում է անպայման վարսահարդար ու մատնահարդար դառնալ։ Ուսումնարանում ամեն ինչ անում են երեխաներին հասարակության մեջ ինտեգրելու համար։ Լսողության խնդիրներ ունեցող սաների մոտ ձևավորում են ակտիվ հաղորդակցվելու կարողություններ, ու եթե նրանք ուսումնառությունից հետո կարողանում են սիրած արհեստով զբաղվելու նաև աստակել, ապա ուսուցիչներն ու վարպետները համոզված են, որ զուր չեն անցել իրենց ջանքերը։ Այստեղ մենք երեխաներին ոչինչ չենք պարտադրում, պարզապես աշխատանքն է պահանջում կատարել այնպիսին, ինչպես որ իրենք կարողանում են, և նրանք ակտիվ աշխատում են, մասնակցում են, հետևում են մեր աշխատանքներին ու պահանջներին։ Երեխաները սկսում են ինքնուրույն աշխատել ոչ միայն վարսահարդարական գործում, այլ նաև ձերքի աշխատանքների մեջ, ասենք նրանք ասեղնագործում են, կատարում են գունավոր թղթերից առարկաների պատրաստում են կատարում, եւ այլ արդեն ունենք ավարտած աշակերտներ, ովքեր ինքնուրույն իրենց տանը տնային պայմաններում կարողանում են աշխատել։ Կոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր